Հանրապետության նախագահը փետրվարի 27-ին առարկություններով վերադարձրեց Օնիկ Գասպարյանին ազատելու վարչապետի առաջարկությունը, հիմք ընդունելով, որ այն առերևույթ հակասում է սահմանադրությանը։ Ըստ այդմ, Օնիկ Գասպարյանին պաշտոնից ազատելու առաջարկը կարող է իրավունքի ուժով առավելագույնը մարտի 4-ին մտնել ուժի մեջ։ Ինչպես են տեսնում մեր քաղաքացիները ստեղծված քաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը, իրավունք թիվին փորձեց պարզել հարցախույզի միջոցով։ Տայ բալամ թոքսիկ դիրեղնի երթայիտ անասում։ 64 թվին ես եմ վերցրել մադախիսը, թալիշը, եսի Վազգենի մեդալն է, եսի Քոճարյանի։ Բրեց մի հարբածով։ Երկուսն էլ պդի հեռանան ասպարեզից։ Երկուսն էլ ում նկատի ունեն։ Հարությունն էլ ես 17 կոչեցյալներն են։ Երկուսն էլ ես պետության թշնամին են։ Պետությունը վաճառում են, ծախում են ռուսներին։ Ռուստել թուրքին։ Ում եք տեսնում ապագա իշխանություն որպես։ Հայ ժողովուրդը ամուլ չի եղել, էլի նորմալ մարդկանցով։ Նորմալ մարդիկ կգան։ Ոնց չի որ չկա, դա իրանք են հնարել, որ երրորդ ուժը չկա։ Նորմալ բան կա։ Ո՞վ է ձեզ երրորդ ուժը։ Դուք, ես չգիտեմ, լիքը։ Ես ասում եմ, հայ ժողովուրդը ամուլ չի։ Լիքը խելոք մարդիկ կան, ես երկրի պետության մասին մտածող մարդիկ կան։ Դրանք երկուսն էլ Պուտինի ճտերն են։ Նիկոլն էլ Քոչարյան Ռոբերտի գլխավորությամբ փողոցի թուլեկն են։ Երկուսն էլ գիրկուշ են գցում, ով ավելի լավ երկիրը կվաճառի ռուսին, կտա ռուսին, Պուտինին, որոնց դեղից տալիս է թուրքին, որտեղ ասեն, չէ, ախպերաբար պետք է կիսվենք։ Չէ, Չավուշօղլին ասաց, Էրդողանը, ռուսի հետ ախպերաբար պետք է կիսվենք։ Արտահերթ ընտրություններից կամ ընդհանրապես ոչ մի բանից լավ սպասում չունեմ։ Հույսս կտրել եմ արդեն, ոչ մի անգամ էլ լավ չի լինելու։ Այդպես, վերջ։ Դե պետք է իրար հետ միասին որոշումներ միասին խաղալ ճանապարհ վերակը։ Այս իշխանությունները պետք է շարունակեն պաշտոնավարել ձեզ։ Չեմ կարող ասել ինձ։ Այսպես ձևով, դե պետք է մի քիչ կարգի վերել ամենից։ Ոչ մի բան չեմ տեսնում։ Իմ դիրքորոշումը մեկն է, որ ժողովրդի համար լավ լինի, ով ուզում է թող լինի։ Մենակ ստով թող ժողովրդին չկերակրեն, եւ այս կողմը, եւ այն կողմը։ Միայն դա։ Ես քաղաքականության մեջ չեմ խորանում։ Չեմ ուզում պատասխանեմ այս հարցին։ Ես արդասահմանցի եմ, արդասահմանեն եմ, մտահոգ ենք, համայն ասենք հայրենիք եւ համայն սփյուռք բարեկամներու հետ, որ կխոսեմ, արդասահման շատ-շատ մտահոգ են, շատ-շատ մտահոգ են։ Եվ ուրեմն հոս, որ ես որոշ չափով կհետևիմ, կարծեմ բոլորին է մտահոգություն է այս, որ ներկայիս իր ճշպախտապար չենք տեսներ լույս այդ իմաստով, որ ոչ մեկ առաջնորդ ունենք իբրև անցնը, որ կարենա մեր այս ահավոր վիճակեն մեզի դուրս բերել։ Մեր մեծ մտահոգությունը իմ բարեկամներուս հետ, կամ հոս նույնիսկ իմ բարեկամներուս հետ, որ կխոսին, հենց այսօր, որ խոսա, չեք տեսներ ոչ մի անց, որ կարենա մեր այս դժվարին ահավոր վիճակեն դուրս բերել։ Ընդհանրապես իմ մտահոգությունս ոչ միայն քաղաքական է, այլ դնդեսական, այլ դարբեր ոլորտներում մենք կարիք ունենք անցումը, որ այս երկիրը դուրս բերե այս ահավոր վիճակեն։ Շատ կլսենք այս եղած է, այդ եղած է, և այդպես պետք է լինի, այսպես պետք է լա, սակայն չունենք ոչ մեկ թեկնածու, որ գտեսնենք իբրև կարող, այդ է իմ մեծակույն մտահոգությունս։ Տեսնում եմ, որ դադարեցնեն այս միտինգները, որովհետև կշտացել ենք, ընդրանից ինչ որ կար։ Եթե չլնեին այդ վեց կուսակցությունների ղեկավարները, միգուցե ինչ որ բան գտնեին, ասեինք Փաշինյանին, բայց ոչ սրանդ պատճառով։ Չգիտեմ, դուք ում կողմնակից եք։
կա բաներ սխալներ Փաշինյանի մոտ շատ, բայց եթե դնենք նժարին, այն ինչ որ մենք տեսել ենք մինչև այսօր համեմատելու չի, ավելավ ասա, սխալվելով ուղղելով քան հինը, իմ կարծիքը դա է, ու մեր ամբողջ թաղամասի ում ճանաչում եմ, դեռ այդպես եմ լսում։ Երկխոսության միջոցով պետք է եզրեր գտնեն։ Պետք է որ ամեն մարդ մտածի, որ վերջնա բանը պետք է լավ լինի, էլի։ Նորմալ են, երկիրը ապրում ենք, էլի։ Թոշակով, մեկը մյուսը աշխատանքով ապրում են։ Իսկ այս քաղաքական իրավիճակը կլուծվի։ Չի կարա չլուծվի։ Այսքան բան կարող է։ Արտահերթ ընտրությունների սպասումներ ունեք։ Այդ արդեն խորը քաղաքական հարցեր քաղաքացուն չի կարելի տալ։ Խնդրեմ։ Կոնսենսուսի մեջ միայն, որ մարդիկ իրար հետ զրուցեն, փորձեն գտնել երկրի համար լավագույն շահը որն է, ու սեմի սեղանի շուրջ նստեն, փորձեն լուծումը գտնել։ Մերսի։